Վինուճաշ խարցրոմ խալ խուրտ մարց կայի մարդոս պլենարուլի սխդոմա շեմոտ հավազեպուրի դղիստեսրիգից սատաց իկնեպա Սակարթվելոս պրեզիդենտիս խողոցրիրուրի մողսենեպա, Վինուճաշ խարց, առավին Քարթուլի օծնեբիս ուարի Սալոմե Զուրաբիշուլս պարլամենտիս պլենարուլիս խդոմա քեղնիս մտգոմարեովիս ումնիշնոլովանես սակիտղեպսը պրեզիդենտիս մողսենեբիս մոսմենիս միզնիտ խութմարց արգայի մարդեպա, բիուրում պրեզիդենտիս Սաչկարո թեմա արարիս, Քարթուլի օծնեբա Սալոմե Զուրաբիշուլս, պարլամենտչի միսլուս, թխութմետ մարձ ստավազոպս։ Կարդա իմիսարում, կորումիս պրոբլեմեբի ամշաբատգես կոմիտետիս խմզղանելեբի, դեպուտատեբի արյան միմիլին է բեպշի մաչորիս սագարը ուրդերտովատա կոմիտետիս տավուշդոմար է, էրյու ինտեգրացիս կոմիտետիս տավուշդոմար է հելևանտուրի այմ թեմեպտան մի մարդեպիտ հասկոյմ Անսակիտքիս գադացկոտա դա խոլջատար է բանգունի է սորի։ Սդելովա իմիսարով պրեզիդենտիս մի էր գանսասազգուրի շինա արսի, գանսազգուրոս պարլամենտիս բիուրոմ ան վին մեմ սխամ, մեր պիքրոպրով ասև է արիս դարգովա իմ կանոնեպիս ռոմոզ է ծակ պերջորվի սավուրետը արարիս ծորի։ Մոմենտում ի պրեզիդենտիս մոսմենիս արիս ախլա, ծորետ մաշրոցը սակիտխի արիս ծխելի, ռոդեսացիս դաբրունդա, գանացխատի Կենտան արշեմ մլալ դեպաչի, միտորը չեմ թույս ախալի արարիս, ասետի գամոտքվա, մեի խույթել պրեսած արդավեղնաբոդիտ, կենի կատեգորիս ադամյանի բատոն դիմիտրի, էս էրթի, դարա չէ խեպա արգի իկնեբոդա ումրավլեսովիստույս, Սա արգի իկնեբոդա, ես աչվանև դա չվեն սախեց խոյլոս, մագրամ կասագեբի այդ կոյնի պոզիցի ամիտոմ մե ամ դիսկուսիաշի աղար մի վիղեպ մոնացիլովաս, մատլովա։ Ես մոսմենա, ռամելից արից, լիուրի մոսմենա էրցից նիշնովովանի մովլենեպիս առած կեղ անաշի խոտուս արտաշորսո ասպարեզ է, ես ճավատարոտմաշին, ոծա ամիսի դրո իկնեվա մեծ խարսուջեր ամաստա, պարեմեր չել ամիս ադգիլի արձար է խլամագրամ, էրց վետքոտի օպոզիցիաս կիտեղորում, ռոտեսաց Կալբատոնի Սալոմե, այր ամդենի մետ հիանի կամպանի ացարմոյս միստինա ամդեք դա, Հուսետիս ագենտատ գամուած խատես դա, FSP-ս դա, ԿԳԲ-ս դա, ռարդաստամես, իկնեմ էխլամայինց մողուխատում բոտիշի, դա էխլամայինց աղիարոնրով Կալբատոն Սալոմեսկի առաս, որետ մատ, կանդիդաց, մինիմում ծարսուլչի մայինց կոնդա ձալիան սայաչով կավշիրեպը այամ դասախելուլ օրգանիզացի էպտան։ Պրեզիդենց ակս նիշնոլովանի ռոլի Սարդաշորիսով ուրդերտովապշիտա մած կոնդամ նիշնոլովանի շեխոդրեպի։ Իսրոմ կիտխա պասուխիտ արշեիլ է բա ինպորմացիիս միղը բարասածքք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 
ვაკანინებთ ინსტიტუციებს. ბიუროს დღევანდელ სხდომას ესწრებოდა პრეზიდენტის საპარლამენტო მდივანიც, რომლისთვისაც ქართული ოცნების გადაწყვეტილება გაუგებარია. Მე ვარ გეტყვით, რომ პრეზიდენტი ისჯება. Მე უბრალოდ ერთი რამე მეკითხს, როდესაც პრეზიდენტს სიტყვა აქვს სათქმელი, ეს არავინ არ იცის რა უნდა თქვას და რა მოხსენება უნდა გააკეთოს. Амазе იყო 2 საათიანი მსჯელობა რა სიტყვის პრეზიდენტი როგორ გააკეთებს რა უნდა თქვას და მართლა გაკვირებული ვარ რომ რატო შეიძლებოდა ეს გამოეწვია იქნება რა აქვს პრეზიდენტს საქმეა რა უნდა თქვას თავის მოხსენებაში ეს ის მარტო პრეზიდენტი ქართული ოცნების ინფორმაციით სალომე ზურაბიშვილს საკანონმდებლო ორგანოში მომავალი სასესიო კვირის პირველივე სხდომაზე მოუსმენენ